Հայ, հայեր, հայություն, Հայաստան, հայ, ուժեղ թույլ, անկարող ամենակարող, դավաճան հերոս, հանճարեղ ու տարբեր, հայեր, մարդիկ նույն որակավորումներով ու կրկին տարբեր, հայություն, նույն տիպի շատ հայեր, շատ տեղերում ու շատ ծայրահեղական, երկրի, հողի, ջրի, քարի, ծառի, ծաղիկի, Հայաստանի նման ծայրահեղական, մեզ համար երբեմն օրինաչափ են թվում հիմնականում օտարների նկատած ծայրահեղությունները, ով ենք մենք ի վերջո հայերս, ինչ ենք մենք աշխարհի և ինքներս մեզ համար առանց փոքր ազգերին հատուկ մեր բնորոշմամբ։ Մինչ յուրաքանչյուրս կմտածենք այս մասին, պարզապես ներկայացնենք հայկական լեռնաշխարհը նաև օտարների փաստերով ու կարծիքներով, և հենց այնպիսին, ինչպիսին որ կա։ Հայկական լեռնաշխարհ, պատմական հայք, ըստ գերմանացի երկրաբան Հերման Աբեխի, հայկական բարձրավանդակ, 357,000 քառակուսի կիլոմետր։ Հայկական բարձրավանդակը ունի էթնիկական ծագում և քաղաքական իմաստ։ Այն գործածության մեջ է դրվել 19-րդ դարից, սակայն հետագայում հայտնվել են որոշ գիտնականներ, որոնք Հայաստանի տարածքը համարել են Արևելյան Անատոլիա, այնինչ իրական անվանումը պետք է լինի հայկական բարձրավանդակ։ Երկրաբանական տեսակետից Հայաստանում առկային ամենահինից մինչև նորագույն ապարները երկրաբանական զարգացման պատմությունը խտացված է Հայաստանի տարածքում, կարելի է ասել։ Հայկական լեռնաշխարհը մոտ 700 մետրով ավելի բարձր է, քան հարևան իրանական և փոքրասիական լեռնաշխարհները։ Հաշվի առնելով այդ կարևոր հանգամանքը, գերմանացի նշանավոր աշխարհագրագետ Կարլ Ռիտերը հայկական բարձրավանդակն անվանել է օդով և ջրով հարուստ լեռնային մի զով կղզի։ Բերգինզել։ Մեծ Մասիս, հայկական լեռնաշխարհի ամենաբարձր և աշխարհի ամենաբարձր լեռ, այո, աշխարհի ամենաբարձր լեռ, հաշված ոչ թե ծովի մակարդակից, այլ ուղղակի ստորոտից մինչև գագաթ։ Արարատ անվանումը առաջին անգամ հիշատակվում է մեր թվարկությունից առաջ 713 թվականին Արարդու ձևով Ասորեստանի Սարգոն II թագավորի արձանագրություններից մեկում։ Մասիսը կազմված է ընդհանուր հիմքի վրա նստած երկու կոնաձև մասիս և սիս գագաթներից։ Հայերը այն կոչում են Արարատ կամ Մասիս, հին շումերները այն կոչել են Մասու, ասորեստանցիները այն կոչել են Արարդու, հրեաները այն կոչել են Արարատ, պարսիկները այն կոչել են Կուհինուհ, այսինքն Նոյի սար, թուրքերը այն կոչել են և հիմա էլ կոչում են Աղրի դաղ, այսինքն ծանր լեռ, արաբները այն կոչել են Հարիս, իսկ հունահռոմեական աղբյուրներում այն կոչվել է Մասիուս կամ Մասիո։ Մեծ և փոքր մասիսների գագաթների միջև եղած հեռավորությունը կազմում է 12 կիլոմետր։ Մեծ և փոքր մասիսները իրարից անջատված են տաշտաձև մի թամբարդով, որը պատմության մեջ հայտնի է Սարդար Բուլաղի թամքոց անունով։ 139 թվականին Մասիսի վրա տեղի ունեցավ մի երկրաշարժ, որի հետևանքով մեծ Մասիսի վրա առաջացավ մի փլվածք, որը ժողովուրդ հետագայում կոչեց Վիմ Մասյաց կամ Վիհք Մասյաց, որ նշանակում է Մասիսի խորխորատ։ Այն ունի 10 կիլոմետր երկարություն և 1000 մետր խորություն։ Չկա ավելի գեղեցիկ և կենտրոնական գագաթ բարեհուսող հրվանդանից մինչև Բերինգի նեղուցը, քան Մասիսը, ասել է ֆրանսիացի աշխարհագետ Ռեյ Կյուն։ Մենք դեռ կանդրադառնանք Մասիսին հետագայում, և ոչ միայն Մասիսին։ Մեր լեռնաշխարհը ունի նշանավոր լեռնագագաթների մի եզակի բազմազանություն։ Ջուրը ամեն կենդանության հիմք է,
Լինելով սակավաջուր երկիր, Հայաստանն աչքի է ընկնում իր խմելու ջրի շատ բարձր որակական հատկանիշներով։ Լավային ծածկույթները հանդիսանալով բարձր ճեղքայնության և ծակոտկենության ապարներ լավ կրանիչ են հանդիսանում ներծծվող անձրևային և ձյան հալոցքի ջրերի համար։ Այսինքն այդ լավային ծածկույթները հանդիսանում են բարձր որակի ֆիլտրներ, որոնք և պայմանավորում են մեր փաստարան ջրերի բարձր որակը։ Եթե հայկական լեռնաշխարհը չունենար հրաբխային բավական մեծ ծածկույթ, ապա այն կլիներ ավելի այնպիսի չոր և ջրասակավ երկիր, ինչպիսին իրանական լեռնաշխարհն է։ Հայկական լեռնաշխարհի քաղցրահամ ջրերը իրենց որակով համարվում են աշխարհի լավագույն ջրերը։ Բացի քաղցրահամ ջրերից Հայաստանը հարուստ է նաև բազմաթիվ 200-ից ավելի խմբերի հանքային ջրերի աղբյուրներով։ Լեռնաշխարհի տարածքում կարելի է հանդիպել ինչպես տաք, այնպես էլ եռացրած, գոլ, թթու ջրեր։ Հայկական բարձրավանդակի ամենասառնորակ աղբյուրներից մեկը գտնվում է Ծաղկավետ լեռների տարածքում, բարձր հայքի տարածքում, որտեղից սկիզբ է առնում Արևմտյան Եփրատը։ Ջրի ջերմաստիճանը կազմում է 3 աստիճան ընդամենը։ Սառնորակ աղբյուրներից մեկն է համարվում նաև Սարդար բուլաղի աղբյուրը, որի ջրի ջերմաստիճանը կազմում է 5,5-ից մինչև 6 աստիճան։ Արածանի գետի գետաբերանի մոտ է գտնվում նշանավոր Վարշակի ջերմուկը, գետնի տակից դուրս է գալիս բնական եռացրած ջուր, եւ այս տարածքը, Վարշակի ջերմուկի տարածքը, վաղ ժամանակներից եղել է հայկական բանակի զորավարժությունների եւ հանգստի վայր։ Ինչպես նշել է ֆրանսիացի խոշորագույն աշխարհագետ Ռեկլյուն, հայկական լեռնաշխարհում ավելի շատ են ջերմուկները կամ տաք աղբյուրները, քան Պիրինեյներում կամ Ֆրանսիայում։ 3 ամենամեծ լճերը՝